հագուստի հետ կապված կա, որ փոփոխություն մասնավորապես զամբոկներին, ճտկագոշներ հակնարկում է, կապված քննարկում է, եւ այս զորակոչի նորերը լինելու են թե ոչ։ Կոնկրետ այս զորակոչիկներն այս պայմանությամբ ապահովում ենք կոշիկների մասով, եթե ասենք այն նույն կոշիկները, ինչ որ տվել ենք մյուս բոլոր զորակոչիկների ընթացքում, նոր կոշիկները արդեն պատրաստվան ավարտման փուլում են, պահեստավորման ընդունման փուլում են, ավարտվելուց հետո կատված են զորամասեն, ոչ թե կոնկրետ նորակոչիկներ, այլ զորամասեն ստասանելության կապով ենք նոր տեսակի կոշիկներով։ Հագուստի որակական առումով փոփոխություններ լինելու են, ներքնաշորեր արդեն բոլորինը փոխված ներքնաշորերն են, մեկ անգամյա ներքնաշորերից հրաժարվեցինք, այլևս չկան, եւ որակականով ներկայացված էր հանրությանը որակական փոփոխություն կա ներքնաշորեր, արդեն տրված են այդ ներքնաշորերը, նաեւ կլինի փոփոխություն բուն համազգեստի կտորի հետ կապված։